Իսկ դուք գիտեք, որ ամեն մի մարդ տաճար է։ Հա։ Ամեն մի մարդ տաճար է։ Այդ տաճարի մեջ ամենա մեր տաճարի մեջ ամենա սուրբ տեղը, որը որտեղ ասեցիք ի՞նչն է, սուրբ սեղանն է։ Մարդու մեջ ի՞նչը կլինի։ Ապրես նորից բարձր սիրտը մարդու մեջ, ուրեմն այս խորանը եւ սուրբ սեղանը ի՞նչն է, սիրտը։ Սրտի մեջ պիտի լինի, բերեք թվարկենք, ով, ով կա մեր սրտի մեջ, մեր ծնողները, չէ, աստված ասեցիք, չէ, մեր ծնողները, էլով, մեր հարազատները, էլով, մեր ընկերները, ապրես, մեր հայրենիքը, վայ ձեր ցավը տանեմ, էլով, Էլով դպրոցի վրա չեք ուզում թեքվեք։ Ուսուցիչները։ Ուսուցիչները, այո։ Մեր սրտի մեջ էլով պիտի լինի։ Նածտեղ նայեք, էլով է պատկերված։ Մարիամ Աստվածածինը։ Մեր սրտի մեջ Մարիամ Աստվածածիններ պետք է լինի։ Եվ այսօր ամեն մեկի սրտի մեջ 40 օրյա Հիսուսին բերեցինք եւ ի՞նչ ենք արել, նվիրել ենք։ Այսօր եկել ենք ձեր գյուղ, որ 40 օրյա Հիսուսին ձեր սրտի մեջ դնենք։ Դուք ուրախանաք, որ տենց եմ։ Ուրախացել եք, չէ՞ հիմա։ Փառք Աստծո։ Փառք Աստծո, ով որ իր սրտի մեջ ունեցավ այդքան սրբություն, ինքը վատ բաներ կանի, վատ բաներ կմտածի, չի անում, ապրեք, շատ լավ։ Ուրեմն, խնդրում եմ հիշեք, երեխեք ջան, մենք ամեն մեկս տաճար ենք, այդ տաճարը պիտի մաքուր պահենք, այս տաճարի սրբության սրբոցում մաքուր բաներ պիտի մտածենք, վատ բաներ պիտի չմտածենք։ Եթե մարդը վատ բաներ է մտածում, ուրեմն իր տաճարը ի՞նչ է անում։ Կեղտոտում է, պղծում է։ Ուրեմն ես մաղթում եմ, որ դուք ձեր սիրտը միշտ մաքուր պահեք։ Եվ բոլոր մեծերին եմ նորից ու նորից հորդորում, որ ձեր սիրտը միշտ մաքուր պահեք երեխաների նման։ Երեխաներից սովորեք, ոնց պիտի մաքուր պահել սիրտը։ Հիմա ուրախության մի հատ գործիք կա մոտս, այդ գործիքը սենց ում սրտի մոտ տեսնում եմ, տերում եմ ինչ հակատարվում։ Այդ ուրախության գործիքը բերել եմ սենց Սարոյի սրտի մոտ տեսնում եմ, սենց ուրախությունից քիչ ամնում սիրտը պայթի։ Մի քիչ տխրել է, ասում է, «Ա դե Տերաբելը մի քիչ շուտ չզգուշացրեց, որտեղ պատարակ ենք մատուցելու, թե չէ իմ ամբողջ եկեղեցին լիքն է լինելու, բոլորը գալու էին»։ Ինչի՞ է։ Մեզ դպրոցում բոլորը սպասում են։ Հա, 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 կգնանք անպայման դպրոց էլ կգնանք։ Ուրեմն շատ-շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, որ մենք այս գյուղում շատ գեղեցիկ սիրտ ունեցող, անուշ սիրտ ունեցող եւ այդ սրտի մեջ հավատք ունեցող մարդիկ շատ կա։ Եվ դրանց մեջ մեր Սարոնը։ Սարոն, գիտեք որտեղ է մկրտվել։ Չգիտեք, այստեղ։ Ովքեր են մկրտված ձեզանից, ահա, ըմ, ըմ, ովքեր մկրտված չեն, ինչ ենք անելու,
Մկրտվել ենք, պատրաստվելու ենք, որպեսզի մկրտվենք։ Պատրաստվելու ենք, որպեսզի մեր սիրտը ում նվիրենք։ Աստծուն։ Մեր սրտում ով պիտի բնակվի։ Ամենակարևորը Աստված։ Աստծու հետ Մարիամ Աստվածածինը, բոլոր սրբերը, մեր ծնողները, մեր ընկերները, մեր ուսուցիչները, մեր բարեկամները, եւ այն մարդիկ, ովքեր որ պիտի մեզ հետ հետո նորից բարեկամանան, մենք չենք ճանաչում դեռ իրանց, բայց պիտի այդ բարեկամությունը գա դեռևս, հա? Փառք Աստծո։ Չեք մոռանա, չէ՞, որ մեր սիրտը ինչ է։ Հաստատ չեք մոռանա։ Վայ, ես ձեր ցավը տանեմ, դե լավ է, որ չեք մոռանա։ Դե թող Սուրբ Աստված ձեր սրտերը միշտ մաքուր պահի։ Հիմա ոտքի ելեք միասին հաղորդանք։ Տեր իմ Հիսուս Քրիստոս, Աստծո միածին որդի, որ 40-օրյա հասակում եկար տաճար, եւ գրկեց քեզ Սիմեոն ծերունին, եւ ցնցած, որ Աստծո օծյալին է տեսնում, մենք էլ այսօր Տեր, խնդրում ենք, այցելիր մեր սրտերը, եւ ցնցություն բեր մեր կյանք, որովհետև դու ես արարիչը, եւ քեզ են վայել փառքը, իշխանությունը եւ պատիվը, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված պահապանձես։